Parlis բոլորին, սիրելի բաժանորդներ, քանի որ դուք շատ շատ լայքեր եք դրել, որպեսզի ես ցեզ ցույց տայի, թե ինչպես ենք մաքրում մեռած կեղտերը թավաների կամ վառված վիճակով թավաները, ես նաև ավելացրել եմ ինչպես մաքրել սրճեփը, երբ որ անտատ սուրճ են եփում, ինքը շատ շատ կեղտոտվում է, վառվում է, մուգ տեղին փարը առաջանում վրան եւ այլն, ինչպես մաքրել նաև կարճ ասած տարբեր ամաններին մաքրում, կաշկար տեսանյութերը կտեղադրեմ, այնպես որ ովքեր բաժանորդակրված չեն, նորեն միացել մեր ալիքին, բաժանորդակրվեք, որովհետև մենք շատ-շատ ենք աշխատել, որպեսզի կարողանանք չափազանց օգտակար լինել։ Հիմա կաշկար կտեղադրեմ, որ վերջացրին կտեղադրեմ, որպեսզի դուք կարողանաք սովորեք, ինչ տարբերակներ կան։ Վեշնական արդյունքը մի գուցե չտեղադրեմ, որովհետև արդեն ես ցեզ կբացատրեմ, արդեն դուք կանեք, որովհետև մինչև դա անենք, վեշտացնենք, շատ գործեր ենք սկսել, մոտ կտևի մեզ մոտ 2-ից 3 օր, իսկ դուք կարող եք անձամբ անել, վեշնական արդյունքը ստանալ, որի վեշնական արդյունքը որ ստացել ենք, ես պարտադիր կտեղադրեմ։ Դե ինչ, հիմա լսենք մեր երեխաներին, իրենք անակնկալ ունեն ցեզ համար ներկայացնելու, այնուհետև ձեզ կներկայացնեմ ինչպես մաքրել կացաները եւ հավաները, մնացեք մեզ հետ, որովհետև չափազանց շատ-շատ օգտակար տեսանյութեր եմ տեղադրելու ձեզ համար եւ աշխատում եմ ամենալավ տարբերակները ձեզ ներկայացնել, որոնք կօգնեն թե մեզ եւ թե ձեզ։ Ինչի՞ որ գիտենք, լսենք մեր երեխաներին։ Ես Դանիել եմ։ Ես վաճառականն եմ։ Բաժանորդագրվեք մեր ալիքում, որովհետև մենք այնտեղ գծում ենք շատ հետաքրքիր տեսանյութեր։ Ինչպես ենք խաղում դրսում։ Ինչպես ենք պատրաստում կերակուրներ։ Ինչպես ենք խաղել խաղում։ Ինչպես ենք չելեժներ անում։ Ինչպես են կոգնում մարիկին։ Սիրելի երեխաներ, բաժանորդակրվեք մեր ալիքում, որի անունն է Դանիել TV։ Իմ անունը է Դանիել TV։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանային իմ երեխաներս, կիսվել ցեզ հետ, այնտեղ են լինելու նաև Մոնիկան և Ալվարդիկը, իմ 4 երեխաներից ալիքն է, պարզապես անգլերենով գրում եք Դանիել TV, անգլերենով։ Սպասում ենք ձեր բաժանորդակրվելուն, որովհետև մեր երեխաները այդտեղ շատ-շատ ուսուցողական բաներ են անում։ Չմոռանամ նշել, որ մեր երեխաների ալիքի սիրկան ներքևում կտեղադրեմ, կարող եք գրել կամ Աննա Սարգսյան անգլերենով կբացի, կամ Դանիել TV կգրեք, կբացի, պարզապես Դանիել TV շատ կար, ես բացեցի, նայեցի, ներքևում իմ Դանիելիս նկարն է տեղադրված, այդպեսով կարող եք գտնել, ես հիմա կար տեսանյութն էլ կտեղադրեմ, որպեսզի նայեք և կարողանաք արագ մտնեք մեր ալիքը և տեսնեք, թե ինչպիսի տեսանյութեր են տեղադրում մեր երեխաները։ Եթե համակարգչով եք բացում, սեղմում եք YouTube-ի վրա, և այստեղ գրում եք Դանիել TV, դի արդեն ես ունեմ գրած, ինքը մի անգամից կբացի այստեղ, ահա, հիմա իշնում ենք ներքև, ահա, մեր Դանիելի ալիկը կամ իմ երեխաներիս Դանիել TV, ան երեխան այստեղ ծողից է կախված, այ։ Ահա, եմ մտնում եք այստեղ իմ երեխաներիս նկարներն է տեղադրված, վերևում ներկևում է Դանիելիս, ահա, եվ այստեղ շատ լավ տեսանյութեր են արդեն տեղադրել, պաղպաղակ, ելագով ու բանանով, Ալվարդիկն ու Դանիելն են պատրաստում, այստեղ առաջի դասարանի իմ Ալվարդիկիս դասերն են, այստեղ ինչպես կարելի է դիմակ պատրաստել 2 տարբերակ նասկիների օգնությամբ, սև և սպիտակ, 2 աղջիկներս են պատրաստում, այստեղ երեխաները խաղում են հոգևոր երկեր, մի խոսքով դասիրակճական, շատ դասիրակճական ալիք է, մեր հոգևոր ալիքն է, որը փոխել ենք, որպիսի երեխաները պարտադիր մասնակցեն, ես իրենց վրա շատ ժամանակ տրամադրեմ, որովհետև ամենակարևորը
մեր ընտանիքն է, մեր երեխաները առաջինը պետք է նրանց ուշադրություն դարձնենք եւ սա դարձրել ենք պարզապես մանկական ալիք, որտեղ հիմնականում մեր երեխաներն են տեսանյութեր տեղադրում։ Ցույց տամ թե մալիրովանի կացաները ինչպես կարելի է սպիտակեցնել, եթե վառված են։ Հիմա նայեք, սա ամենահեշտ տարբերակը ո՞ն է։ Վերցնում ենք իրենից մեծ աման, որպեսզի ամբողջությամբ կարողանանք մխրջենք մեջը։ Հիմա լցնում եմ ժավել, ուժեղ ժավել։ Ամենալավ տարբերակը վառված մալիրովանի կացաների լցնում եմ բավականին մոտ կես լիտր, մոտ կես լիտր, կախված է կացայից, էլ ինչքան են չափսը։ Այստեղ լցնում եմ ջուր, ժավելը աշխատեք շատ ուժեղ ժավել վերցնեք, և սա մխրջում եմ մեջը, տեսեք, այնպես պետք է լինի, ահա, մի քիչ էլ տեղ ունի, նորից ջուր լցնենք, որպեսզի ինքը ամբողջությամբ մխրջվի ժավելի մեջ, ահա, նորից մտցնեմ, ժավելը խառնենք, այսպես ձեռքերով խառնեմ, որպեսզի նայեք, հավասարաչափ բացվի, հիմա կմտցնենք, տեսեք, այս բրնագի մասերները լրիվ սևացած, մեջները սևացած, հիմա այնպես կանեմ, որ եւ ներքևը լցվի ժավել, եւ մի մասը հիմա կանեմ, մի մասն էլ հետո, եթե մի մասը ցույց տվեցի, արդեն ձեզ արդյունքը դուր եկավ, դուք կանեք նաեւ մյուս մասը, ահա, այսպես, հիմա նորից ջուր լցնենք, մի փոքր էլի տեղ ունի ինքը, ահա, նորից բացեմ, ես ուղղակի մտցնում եմ կացան, որպեսզի տեսնենք ինչ կան կարող է ջուր պարունակել իր մեջ, ահա, այսպես հիմա թողնում եմ, որպեսզի մնա, կես ժամ, մեկ ժամ էլ մնա, բավական է, հիմա անցնենք մյուս գործընթացին, սա այսպես եմ թողնում, որպեսզի ձեր աչքերի առաջ ինքը տեսնենք ինչպիսի արդյունք կդա, ես կարող եմ ասեմ, որ գերազանց արդյունք կդա, որովհետև ես միշտ այդ տարբերակով այս կացան առաջի անգամը չէ, որ վարում եմ, շատ հաճախ վարում, սպիտակեցնում եմ, այնպես որ սա փորձված միջոց է, իսկ այս սոդայով միջոցը սա տեսել եմ շատ լավ արդյունք է տվել, այս տարբերակով հիմա առաջին անգամ եմ անում եւ միասին կտեսնենք, թե ինչպիսին կլինի արդյունքը։ Հիմա տեսնենք ջուրը եղած թե չէ, տեսեք արդեն 1-2 րոպե անցել, բայց եթե ուշադրություն դարձնեք, ժանգը ավարված արդեն մասը, լրիվ ջրի երես է, քիչ-քիչ դուրս գալիս, նայեք ժավել ինչպես է քայքարում, ինքը պարզ երևում է, հա, պարզ երևում է, թե ինչպես է դուրս գալիս, իսկ մեր ջուրը դեռ չէր եռած, ես նայեցի, մի քիչ էլ կսպասենք, նոր կլցնենք, պարտադիր պետք է լավ եռա ջուրը, նոր լցնենք սոդան։ Տեսեք, սա որ ժավելի մեջ է դրել, մեջը լրիվ սպիտակել է, այս մի կողմը թեղին է մնաց է, հիմա տեսեք, ան այս կողմը, նա ցույց տուր վաճական, այս մի փոքր տեղը, հիմա դա փրփուրով կանենք, տեսեք, ան եղունգով անեմ, ինքը դուրս կգա շատ արագ, ահա, որովհետև արդեն լրիվ ինքը ժավելը քայքայել է վրայի կեղտերը, նայեք, այստեղ սպիտակել է, լավ, բայց, ահա, մադով անում եք, ինքը լրիվ սպիտակու դուրս է բերում, ահա, հիմա մնում է, որպեսի, տեսեք, փորպուրով անենք, արդեն լրիվ մեր կացան մակուշ կդառնա, և այսպիսի մլով, ահա, և այսպիսի մլով, հիմա անենք, տեսեք, ահա, հիմա մի փոքր փրփուր ենք անում կուպկայի վրա, ես, տեսեք ինչքան հեշտ դուրս է գալիս, արդեն մնացած վառած մասը, շատ լավ, տեսեք ինքը ինչքան լավ է մաքրվում,
Ես արանքների տերիններից էս, այս մելի օգնությամբ շատ լավ դուրս է գալիս, պարզապես մի լպետք է, որովհետև ինքը վրայի սևացած վառած կեղտերը լրիվ դուրս է բերել, պարզապես մի լպետք է, որպեսզի մենք կարողանանք շատ լավ մաքրենք, հեռացնենք այն։ Իսկ այս սևերը, որ տեսնում եք, սրանք արդեն մաշված են երևի, հիմա տեսնենք մաշված են, թե տեսնենք, հա, սրանք արդեն սպիտակը ինքը քայքայվել է, տագի սևերն է երևում, այ սա մաշված չէ օրինակ, սա դուրս կգա, ահա, եվ այսպես մանրամասն դուք կանեք, կհանեք, պարզապես մենակ ժավել և վերջ, ահա, իյա սևածածները արդեն վառածները լրիվ դուրս են եկել, մեջնել է սպիտակ արդեն, մեջնել միակ մլովան ենք, մեջը նկարել աճակ անչալ, վերջ, իսկ այս սևերը արդեն իմալը թապել է, թա է, հիմա ցայն տեսեք ինչպիսին եղավ արդյունքը, հիմա ցայն տեսեք ինչքան ինքը լավ է սպիտակ է, ահա, այս տեղին մասերը, որտեղ մնացել են, նորից հիմա մլով կանեմ, լրիվ կսպիտակի, ահա, մեջնետ արդեն լրիվ սպիտակազը, տեսեք, ահա, սա էլ արդեն նորից, որտեղ որ սևացած է, արզապես, մլի օգնությամ, որ նոր, այս տեղնած սևացածները կհանեն, եթե լավ դուրս չկա, կնշանակի, որ ժավելի մեջ ինքը լավ չի մխրճվել, որպեսզի քայքայվի, ահա, այս կողմը մաքրը, ահա, արդեն զրից ցայեցինք, կեշտացնենք, այս մեր մի կացան արդեն մաքրեցինք, կեշտացրեցինք, հիմա ես նաև այս սրակավարիչներ կանեմ, տեսեք իրակավարիչը թեպետ վարված չեր, բայց եթե կեղտերը հեշտությամբ դուրս չի գալի, սա դրել էի սոդայաջրի մեջ, սոդայաջրի մեջ վերջում ավելացրել եմ նաև ժավեք, ու սա էր շատ շատ լավ մակրվել է, ահա, տեսեք, հիմա պարզապես մնում է ցայենք խոսող ջրի։ Սիրելիներ, այսքանը, ինչ կցանկանայի այս պահին ներկայացնել ձեզ, պարզապես մնացեք մեզ հետ, որովհետև քիչ-քիչ ցույց եմ տալու վերջնական արդյունքները, տեսանյութերը չափազանց շատ են, կարճացնելու եմ, որպեսզի դուք չծանրանաք և կար ժամանակում սովորեք ամենակարևորն ու ամենաօգտակարը, ես ձեզ կտեղադրեմ ամեն ինչը մանրամասնորեն բացադրելով, որպեսզի դուք արագ հեշտ տարբերակով կարողանաք ազատվել կացաների թավաների վրայի կեղտերից, ջազվայի մաքրումն էլ կտեղադրեմ և այլն, պարզապես մնացեք մեզ հետ, որպեսզի ամեն ինչ շատ մանրամասնորեն ձեզ ներկայացնեմ։